Ներկայացնում են կաղվես ծրագրավորման միջավայրի հրահանգաշարերից ձայնը։ Ձայն հրահանգաշարի միջոցով կերպարներին տալիս ենք ձայնային էֆեկտ։ Ձայնի առաջին 3 հրահանգաշարերն են. արտաբերել ձայն, արտաբերել ձայն միջավարտը, դադարեցնել բոլոր ձայները, արտաբերել ձայն հրահանգի միջոցով, տալիս ենք մեր նախընտրած կերպարին ձայն։ Ձայնը հնարավոր է ինչպես ձայնագրել, այնպես էլ ներբեռնել, բացելով ձայն պատուհանակ, տեսնեք ձայնագրել և ներբեռնել։ Ձայնագրերը սեղմելիս կբացվի ձայնագրիչը։ Ձայնը ձայնագրելուց հետո այն հաստատում ենք։ Այնուհետև ներբեռներ։ Բացված պանակներում կան բազմաթիվ հնչյուններ, այնտեղից ընտրում ենք այն ձայնը, որը ցանկանում ենք, այնուհետև հաստատում։ Ինչպես ձայնագրված, այնպես էլ ներբեռնված ձայները հայտնվում են ձայն պատուհանում։ Սցենաների հարթակը արտաբերել ձայն հրահանգից ընտրում ենք այն ձայնը, որը նախապես հաստատել էինք ձայն պատուհանում։ Արտաբերել ձայն և արտաբերել ձայն մինչ ավարտը հրահանգների տարբերությունը կայանում է նրանում, որ արտաբերել ձայն հրահանգը ձայն իրագործելու հետ մեկտեղ իրագործում է նաև իրեն հաջորդող հրահանգները։ Իսկ արտաբերել ձայն մինչ ավարտը հրահանգը ձայնի արտաբերումն ավարտելուց միայն հետո իրագործում է իրեն հաջորդող հրահանգները։ Դադարեցնել ձայն հրահանգը դադարեցնում է իրենից վերև գտնվող բոլոր ձայները։ Հաջորդ հրահանգները՝ թմբկահարել, սպասել, նվագել նոտա և գործիք։ Թմբկահարել հրահանգը այն իր մեջ կրում է թմբուկի տարբեր ձայներ, ընտրելով թմբուկի ձայնը տալիս ենք նրան նվագելու տակտը։ Սպասել, այն տալիս է դադար տվյալ տակտին համապատասխան։ Հաջորդ հրահանգը գործիքը, այն իր մեջ ներառում է 128 գործիքին համապատասխանող ձայն։ Ընտրում ենք այն գործիքի ձայնը, որը ցանկանում ենք։ Նվագել նոտա հրահանգը թույլ է տալիս ընտրել նոտաները ստեղնաշարից և նշել նոտաներին համապատասխանող տակտը։ Հաջորդ հրահանգները՝ փոխել ձայնի բարձրությունը և ձայնի բարձրությունը արտահայտված տոկոսներով։ Փոխել ձայնի բարձրությունը փոխում է, մեծացնում կամ փոքրացնում է ձայնի բարձրությունը նշված թվին համապատասխան։ Ձայնի բարձրությունը արտահայտված տոկոսներով արտահայտում է ձայնի բարձրությունը տվյալ տոկոսին համապատասխան։ 100%-ը մեծացնելիս ձայնը կբարձրանա, իսկ փոքրացնելիս ձայնը կցածրանա։ Ձայն հրահանգը նշելիս բեմի վերևի հատվածում կտեսնեք տվյալ կերպարին համապատասխանող ձայնի բարձրությունը։ Տեմպը զարկ րոպեում, տեմպը արագությունը, որով նվագում են նոտաները, որքան մեծ է տեմպի արժեքը, այնքան արագ կնվագեն նոտաները։ Տեմպը զարկ րոպեում, այն սահմանում է զարկերի քանակը տվյալ րոպեում։ Նշելով տեմպ հրահանգը, բեմի հատվածում կտեսնենք տվյալ կերպարին համապատասխանող ձայնի տեմպը։ Ձայնագրությունը սկսել, ձայնագրությունը դադարեցնել, ձայնագրությունը վայրկյաններին համապատասխան, արտաբերել վերջին ձայնագրությունը։ Այս հրահանգներն օգտագործվում են, երբ անհրաժեշտ է լինում կատարել ձայնագրություն։ Ձայնագրությունը սկսել հրահանգը տալիս է ձայնագրության սկիզբը, այնուհետև դադարեցնել այն։ Ձայնագրությունը վայրկյաններին համապատասխան, իսկ վերջին հրահանգը արտաբերել վերջին ձայնագրությունը արտաբերում է ձայնագրությունը նորմալ, դանդաղ կամ արագ տեմպով։